Հարվածային, հետախուզական ու հետախուզահարվածային անօդաչու թռչող սարքեր։ Նրանք անկախ տեղանքից կարող են փայլուն կատարել իրենց առջև դրված ցանկացած առաջադրանք։ Մարտական փորձարկում անցած հայկական դրոններն անընդհատ կատարելագործվում են։ 10-ից ավել անօդաչու ենք ներկայացված, էլեկտրոնային տարբերակով անօդաչուները, որոնք չունեն տեսախցիկ, դրանք հարվածային են, բենզինային շարժիչով եւ տեսախցիկով անօդաչուները հետախուզահարվածային են, սա նույնպես հետախուզահարվածային անօդաչու է, ու փոքր դև մեկերը նույնպես հարվածային անօդաչուներ են, իսկ այս երկուսը բիբերը արդեն հետախուզական անօդաչուներ են։ Հետախուզական ու հետախուզահարվածային անօդաչուները կարող են 15 ժամ 7 կիլոմետր բարձրությունից հսկել օդային սահմանը։ Բոմբերով համակարգն է, որը վերևից օպերատորը նշելով հարվածում է, հետախուզահարվածային տիպի անօդաչու է, հարվածում է թիրախին։ Հարվածայինները կամիկաձեներ են, հետախուզահարվածայինները արդեն օպերատորը հնարավորություն ունի ինքը նշելու օբյեկտը։ Հայկական անօդաչուները որոշ առավելություններ ունեն ու ըստ մասնագետների մրցունակ են իսրայելական եւ անօդաչու արտադրող որոշ այլ երկրների արտադրանքի հետ։ Դետալների մի մասը Հայաստանում է արտադրվում, մյուսը ներկրվում ու վերամշակվում։ Հարվածային անօդաչու է, նախատեսված է օդից փոքր ռումբեր, ակայս տիպի, դեպի ներքև լցնելու, էլի օպերատորը վերևից նշում է տարածքը, նախորդ հաշվարկված տրայեկտորիայի հաշվին ռումբերը թափվում են։ Այս երկու ԱԹՍ-ները աշխատում են օպտիկա մանրաթելային կապողով մինչև 5 կիլոմետր։ Զինվորը միայնակ կարող է մեկնարկից մինչև խոցում իրականացնել։ Հրեշիոթը նույնպես հարվածային ԱԹՍ է։ Մյուս կոպտերը նույնպես խոցող համակարգ է։ Մեր ընկերությունը հիմնականում ուղղվածությունը դրել է հարվածային ԱԹՍ-ների մեջ։ Այստեղից նստած օպերատորը ղեկավարում է ԱԹՍ-ները։